արյունով վերցրածողերը նես չեն հետ տալի։ Մեկը մենք մեր կողմից 800 են տվել, որոնցից քանիսը, երկուս ամեղկին էին տան մեջին։ Մեկը ես պատրաստեմ այդ հանուն հողերը, ես ինքս դուրս գամ, որ ես քյոր բերեխեք, մեկուս չգնամ թուրքի լծի տակը։ Ավել լավ է, ես ռուսի գնամ հողում ապրիմ, քան թե թուրքի հետ հարևանություն անեմ։ Հնարավոր չէ, որ թուրքին բերես քու արյունով վերցրած, մեկը ես չեմ տա, ես ինքս դուրս գամ կռվի, ես չեմ վախենում կռվից, այդ Փաշյանը, որ մեզ խոսում է, քիչ է գալի մի անգամ ինքը դուրս գալ է, այդ գիշերվային կրակոցները, որ մենք լսում ենք, անհանգիստ քնում ենք իմ հետ, իմ հետ անհանգստանում չէ։ Ես այս երեխեք իմ արեմ մտացում, իրեք հատ զինվոր պտի տամ, իրեք հատ զինվոր եմ մեծացնում, մեր բերմեմ թուրքի քրիստակին թշնամի, ես մեկը ես էլ եմ ասում, պատրաստ եմ կռվելու, ոչ էլ վախենում եմ, ես հանուն ես իրեք երեխի, ես չեմ վախենում, ոչ էլ ժողովուրդը պատրաստ եմ, որ եթե հանգարցողերը չափում էր տան, գրոհի պտտուս կան, անկախ նրանի զենք ունին չունին, ոչ մեկը չեն զիջել, հողերը լինե Փաշինյանը, Փաշինյանը կնա իր մար հանգիստ իր, կնգա այդ գուլայտը լի, ես իր գիտենամ պարտի հանգստանական այլ երկրներով մանկա մտացել, որ գյուղացիներն էլ հարիֆին չէ, մարդիկ հողեր ունենք, որ թուրքի Բեռլին են, բեկանը դե ոչ պիտի մշակեն, ինչով ապրեն ժողովուրդը, ինչով է օգնում կամ է ժողովրդին ինքը։ Հասենք մի քանի տուն կա, որ լրիվ լիարժեք ապրում են, մարդիկ կա, որ հացի փողեր օրվա չեն ունենում, հետ ոնց անեն, հետ հողով են ապրում այդ մարդիկ, ասենք մարդկան անասուն է պահամ, ապրանք են պահամ, ես իմ չգիտեմ, աշխատանք չկա մեծամասնության, Փաշինյանը քիչ է մտածում գյուղերի մի հատ աշխատատեղ էր տնել, որ ժողովուրդն աշխատեն ապրեն, մենակ հողերը տանում ար պատրաստ է, բա 5000 զինվոր երեխի գլուխ կերավ քյորպա, էն էլ է մեր երեխեքը, կապ չունի անկախ նրանից, որտեղ երեխեն զոհվեց, չէ որ մենք էլ ենք մայր, նրանց մայրերի պես սկում ենք այդ բանը, ինքը ինչ է մտածում չգիտեմ։ 30 տարի աղա մեր գեղը շատ զոհեր ատվել, 8 զոհ տվին, տան միջին, վիրավորնի տվին, ահավոր վիճակլի եթե այդ գյուղերը տա, հաշվեր այս գյուղերն էլ չկա, է հաշվեր որ էլ չկա, բայց տենց ոնց կլնի, դե եթե նա տուպիկի մեջ հատնում ասում ես գեղերը տուր, դե ինքն էլ գեղերը տա, ուզի, հա, ուզի, հա, թող ուզի, թող պահանջի ասել, դե որ ես ինձանից գեղ ես ուզում, դե ես էլ իմ գյուղն եմ ուզում խոսքը օրինակ։ Եթե 4 գյուղն էլ տալիս, ամանավանդ ես բաղանիս այրում նա տալի, հետո ես սարի հետևը մի հատ էլի ոսկե… Ներքին ոսկե պար։ Վերի ոսկե պար։ Անկլավն է նա։ Հա, եթե հետ էլ տալիս ա, մենք վաբշե շրջապատման մեջ ենք մտնում, շատ ահավոր կլի, եթե հետ էլ տա, էն էլ տա մի խոսքով, արդեն թուրքի արխեն ենք էլ, ամեն վայրիկյան կարա թուրքում ընկնող եղմը վնասնի տացավոր տա։ Ահավոր ամանավանդ, եթե հետ ես գյուղ էլ տանիս է։ Մի հատ էն ժամի կշտի գյուղնա, մի հատ էլ ստի մոտիկ մեզանից մեր այգիններից կպած, հետա մի հատ էլ ես սարի հետևը էլ գյուղում է։ Եթե հետ էլ տանիս է, մինչև գիրովական, փագա մեր ճամփեն, փակվում ա, Երևանի հետ կապ չենք ունենում, փակվում ա ցավոք տան։ Այ ըստի որ սենց նայ մենք, ըստի մի հատ թուրքը պոստ ունեն, այ ես ուղղությամբ, ըստի մի պոստ ունի, որ տալիս ա ամբողջ գեղը կրակի տակ ա, այ եկավ սանց են բախչում այս այս մեծ ծառի քշտին տվուց, այդ մեծ փոսեր կտրել, ու ամբողջ ուշադանդը չի ավերից։ Դուք եք վարել հողը։ Հա, ես եմ վարել, ես եմ վարել ցավոք։ Ինչ եք մշակելու այստեղ։ Մի քիչ լոբի այն մասը, ստիվարունգ, մի քիչ էլ բիբարձի ծակ, այդքանը։ Լավ է այստեղ բերքը, լավ է ստացվում։ Չէ, ցավոտան, բարձր բերքը չկա, ոռոգման ջուր ունենք, բայց հոգնած հող է, հոգնած էլ պարարտացրած չի, բերք շատ տա էլի, քիչ մից սուտի մուտի, առնովու, շատ առնովի մեջ ենք էլ, իսկ կարելոկնին ալավ բռնան, ենա իմ եկամուտ մենակ էսը։